երկար վզնոցը կրելու հետաքրքիր տարբերակներ։ Սկսենք իմ ամենասիրելի տարբերակից։ Մեզ անհրաժեշտ է միջին կամ փոքր չափերի շարֆ։ Կարող եք շարֆը այսպես փաթաթել, որպեսզի դառնա մեկ գիծ, կամ ուղղակի ոչինչ չանել, կախված նրանից, թե ինչ արդյունք եք ակնկալում։ Փոքրիկ շարֆի տարբերակով ես նախընտրում եմ ավելի կոկիկ և բարակ տարբերակը։ Ընդամենը կապում եմ վզնոցին և վերջ, առաջի տարբերակը պատրաստ է։ Ինձ զգում եմ ինչպես ֆրանսուհի։ Երկրորդ տարբերակում մեր վզնոցը կարող ենք օգտագործել որպես գոտի։ Ընդամենը ծայրից անում ենք քարկապ և վերջ։ Իսկ երրորդ տարբերակը ավելի մոտ է դասականին։ Պարզապես ներքևի հատվածում ավելացնում ենք քարկապ։ Իսկ որ տարբերակը հավանեցիք դուք, գրեք կոմենտներում և չմոռանաք հետևել ինձ։